բայց եկել է նաև այդ ղազախական ցորենը, որի մասին մենք հիմա խոսում ենք եւ որը փաստորեն բլեֆ դուրս եկավ, որովհետեւ իշխանությունները գովերգում էին ցորեն, ցորեն, ցորենի պաշարները կհամալրվեն եւ ուզում եմ դուք էլ ձեր գնահատականը տաք էլ, իրենք տեղյակ չէին, իրենք խաբված են, իրենք տեղյակ էին, ժողովրդին խաբեցին, ինչ տեղի ունեցավ ձեր Պոպուլիստական քայլ էր, որ ասենք նույնիսկ էկոնոմիկայի փոխնախարարը հասկանալով, որ դուրս է գալու, բացահայտվելու է, դուրս եկավ, ուրիշ հայտարարություն արեց, հետո նախարարը փորձեց ճշտել ուրիշ հայտարարություն, հիմա թե այս մոտակա օրը կսպասենք փոխնախարարին կձերբակալեն կամ WhatsApp-ով աշխատանքից կազատեն, որ հայտարարությունը արել, կամ էլ իրանց գլուխներ կթռնեն, թե ոչ։ Կամ էլ իրանց մյուս պոպուլիստական քայլն է, որ ցույց տան, որ մեր մոտ դեմոկրատիա, մենք ամեն ինչը բացահայտում ենք, բայց հարցը մնում է հարց, որ այո, շատ պոպուլիստական ինչ-որ հայտարարություններ էր, որը ուղղված էր, էլ եմ ասում, Ադրբեջանի ղեկավարին բարձրացնելու միջազգային հարթակներում, ասպարեզներում, մարդասիրական, սրանք որ հիմա ելնեն ասեն Տրամպին չեք տվել, Ալիևին Նոբելյան մրցանակ տվեք, պետքա չզարմանանք, էլի։ Ճանապարհները ապաշրջափակել։ Այո, այո, կարող են։